Բարև բոլորին, SB14-ը այսօրվա իմ վիդեոյի իմաստը գնդակետը։ Հիմա կասեք ինչ է նշանակում գնդակի հետ։ Նշեմ, գնդակետ վիդեոն այն է, որ ես ինչ անեմ, պետք է գնդակը լինի ինձանից հեռու, այսինքն ուզում եմ նստեմ, պետք է գնդակը ինձ հետ լինի, ուզում եմ պառկեմ, պետք է գնդակը ինձ հետ լինի։ Գնդակի հետ ես կարող եմ գցել այսպես գետին, կարող եմ իր հետ խաղալ, բայց ես իրավունք չունեմ գնդակից շատ հեռու գնալ այս վիդեոյի ընթացքում։ Դե ինչ, ձեզ բարի դիտում։ Ես էլ ողջում գնայի, ես էլ ձեր համար բաներ եմ նկարել, դուք էլ լայքեք եւ բաժանորդագրվեք ալիքին։ Գնդակը, նայեք, գնդակը իրավունք ունի այսքան տարածքում լինի, այսինքն այս տարածքներում ինքը իրավունք ունի լինելու, բայց որտեղ որ հենց ես եմ լինում, այսինքն գնդակի հետ վիդեո։ Ուֆ! Տեսա գնդակը հեռացավ, բայց թե գնդակը և որտեղ եկավ։ Օխ, օրս արամ, ես քարեր լաս։ Ժողովուրդ, եթե ինչ-որ նվոցի ձայն եք լսում, այդ շանս նվոցն ա, ժողովուրդ, ուրեմն ասեմ, էս իմի, որ այս վիդեո նայում եք, այս վիդեոն պետք է չնայեք, այսինքն գնդակի կոնտենտը պետք է նայեք, վիդեոն պետք է նայեք, բայց գնդակի հետ ուրիշ վիդեո պետք է լիներ, ոչ թե սենց։ Ա, թույլ գնաց։ Ժողովուրդ, բաժանորդագրվեք, դրեք լայքերը, սեղմեք զանգակը, կոմենտներում ինչ ուզում կարա գրեք։ Ժողովուրդ, անցած իմ շան հետ վիդեոյի տակ ես ասել էի ձեզ, որ կոմենտներ գրեք, ինչ խաղ եք ուզում խաղալ, դուք լրիվ ուրիշ բան եք գրել, իմ իմանալով երկու կոմենտ տակ եղել։ Ես չեմ հիշում շարի դուք, բայց իմ հիշելով 2000-ը կհասնի։ Ժողովուրդ, մեկ էլ նշեմ, եթե իմ ձայնը վատ է լսում, դա ես մեղավոր չեմ, ուղղակի քամի է դուրս։ Ինձ էլ դուր չի գալի, որ այսպես քանակը։ Դե ժողովուրդը տենց է, չէ՞։ Ինչ ուզում ես անես, մի խանգարող բան պետք է լինի։ Ժողովուրդ, այս վիդեոն նշեմ, որ արդեն մի քանի անգամ նկարում եմ։ Երեկ էլ ժողովուրդ պետք է դուրս գալ էլի շան հետ վիդեո։ Այդ վիդեոն դուրս չեկավ ու չի կարող այդ դուրս գալ, ես էլ չեմ հասկանում ինչի։ Ժողովուրդ, չգիտեմ ինչի, իմ դեմքը երևացել է այդ վիդեոյի մեջ, բայց ես 100% բան եմ ասում, որ ես իմ դեմքը չեմ նկարել այդ վիդեոյի մեջ։ Նույնիսկ իմ հեռախոսը տենց ֆունկցիա չունի, որ վիդեո ես նկարում, կամերան խոսքը, եթե քո դեմքի վրա, նկարելու ընթացքում թեքես։ Այդպես ֆունկցիա չունի։ Պետք է վիդեոն անջատես, նոր թեքես, հետո ասես, մի խոսքով տենց է իմ հեռախոսի ֆունկցիան ու շատ հեռախոսների ֆունկցիան։ Իմ մեջ տենց է դրած։ Չգիտեմ, եթե հնարավորություն լիներ, այդ ուղը շատ կլիներ։ Վերցրել զիլա գալի։ Հոպա։ Մի ժող կներեք։ Այ քուզ, այ այդ կայլ չունեմ։ Ժող, ես զլի անցնելու ձենի համար կներեք, չէի ուզում, բայց ստիպված անցավ։ Հո չեմ ասելու այդ զլի շոֆերին, ախպեր ջան, կանգնի, վիդեո նկարեմ, որ ձնեմ նոր անցի։ Ասում է թող անցնի, մակարևորը մեզի չխանգարի, կամ թե խանգարում է, թող նս խանգարի, որ էդի մենք չուզենք։ Օրա կորնի։ Ահա ժողովուրդ, էնա վատ, որ ստեղ շատ կան քարեր ու մի շիշ։ Լավ, եկեք սկսեք ինքը։ Ժողովուրդ, գիտեմ, այս ամեն ինչը չի կա։ Մի խոսք եկեղ աղբին կպնել սովորական ձեռքով, պետք է կպնել։ Օրինակ, եթե ուզում եք ձեռքով կպնեք, պետք է կպնեք բանով, ինչ է դրան, հա, ձեռնոցով։ Դե հիմա ձեռնոց չկա, մենք էլ տենց կպակնենք մեծ բաներ, էլի։ Վախ, քու, ծուռ գնաց։ Յո, այսօրվա վիդեոյի մեջ լինելու է շան հետ, այսինքն վիդեոյի կես լինելու էր, գնդակեսը շան հետ, այդպես չեղավ։ Մի խոսքով չեղավ այդ վիդեո։ Այսինքն եղավ ուղղակի ինչպես բոլորը, նոր ասացի։ Հարամ բան պետք է լիներ, չէ՞։ Ես իշան վիդեո հələ որ նկարել եմ YouTube-ի համար, իհարկե սենց ինչքան նկարել եմ, միշտ հարամարություն ա եղել։ Էսի երկրորդ վիդեոն է, չէ՞։ Բայց օրենքով հենց երեկ պետք է շան հետ վիդեո դուրս գար կամ այսօր, բայց ընդհանրապես հենց երեկ ես վիդեո նկարել։ Բայց դա արդեն ասացի, որ դեմքս երևացել է, չգիտեմ, որ անցակ։ Գնդո ջան, քեզ տենամ, ուֆ։ Ժողովուրդ, էստեղ գնդակսն նենց թաղում է, եթե ուժեղ հարվածով գալիս է քո վրա, պետք է բան անեմ, ես ով հենց ուզում ես ձեռը կոես ուժեղ ձեռ թաղում է։ Ուֆ։ Վայ քու։ Ժողովուրդ, տեսակ, այս անգամ լավ գնաց, բայց վերջին վայրկյանի ոնց զործիլ կանգնեք, խորը ժողովուրդ, ամեն ինչ անցյալում է, բայց լստե նայեք։ Վայ, ես սրա պիսում ես հասցե։ Ժողովուրդ, ուշադրություն, այ, այ այն վերևի, այստեղի, չէ, այս աստեղի հետևն եք, հիմա ուր եք հասել։ Լավ, մի խոսքով եկեք, հետ հետը։ Եթե ուշադիր եղեք, վերևից կամաց է գալի։ Շո, գիտես հոգնա։ Արա վախտար չվերաս, ինչ կնկարենք։ Կամազը գնաց է յանա, բայց լկայնեք։ Կայնեք, ժողովուրդ, տեսակ երևա։ Երևաց, հենա, հենա, հենա։ Հենա գնաց։ Վայ, որ սարը։ Ժողովուրդ, լուրջ բան եմ ասում, ուզում էի կամազը նկարեն, էլի ուրիշ ճամփով գնաց։ Ես ինչ անեմ, գնդակին բրաղեցի, ու կամազը ինքնիրան գնաց։ Գնդակը ինքնիրան գնաց, ու չէ, ես էլի նույն ճամփով էլի իջա։ Բայց ժողովուրդ, հոգնել եմ, հոգնել։ Ախ, մամա ջան։ Ժողովուրդ, եկեք գնդակին ասել, թե մենք սենց գնա։ Եկեք, չգիտեմ, ոնց մենք էլ գնդակի հետ գնա։ Ո, ժողովուրդ, էն սա սիրուն, հա։ Այս կանա, հələ մի վայրկյան էլ ժողովուրդ, սենց մեծ բան եմ անում։ Ինչ խոսք, սիրուն տեսարան ա, բնությունը։ Բնությանը, բնությանը։ Նոր ժողովուրդ, էսի ուղղակի ես երգեցի, համ էլ բնության չի, բնություն, այդ նշակ։ Ժողովուրդ, մի խոսքով, եթե սենց իմ վիդեոները շուտ-շուտ դուրս գան, հնարավոր է մի հատ YouTube-ից մի հոգու բերեմ, այդ այսօր վիդեոները նկարեմ։ Խոսքի կարամ Գևորգ Comedy, AGT, ասում Գևորգին բերեմ։ Նշեմ, որ իմ աղբերն է Գևորգը, խորհուրդ եմ տալի IG բաժանորդագրել։ Ժողովրդի վիդեոներում կա IG-ը։ Ձեզանից էլ ասել էի, որ բաժանորդագրվեք, չէ՞ բաժանորդագրվեք։ Խորհուրդ եմ տալի բաժանորդագրվեք։ Ու ոնց որ ասում են, ես իրանք կասեմ, ինքն ասեմ վիդեոներ կնկարեմ, բայց թե շուտ արագ բաժանորդագրվեք։ Գոնե ինքը հասնի մի գոնե մի 500 բաժան, 300 քանի սա։ Չեմ հիշում ինչքան էր, բայց 300-ը կար։ Ու չի կարում հելնի։ Ճոխ նշեմ, որ ես ևս մեկ age ունեցել։ Այդ էջը բացել եմ 10 տարեկանում։ Ժողովուրդ, լուրջ եմ ասում, այդ էջը որ բացեցի, հաջողություն կար մինչև 196 բաժանորդ եղել ա, հետո որ հեռախոսս իմ փչացավ, ինձ հենց 1000-ը, հենց հիմա իմ 1000 հեռախոսում տարում, YouTube-ս բացեցի, դե չէի հավատում, որ օրինակ ես կհասնի Գևորգ Հոմերի YouTube-ի էջս կհասնենք 200 քանի բաժանորդ կար, հələ մեկը ժողովուրդ ասում, 200 քանի բաժանորդ կար, չգիտեմ ոնց, ես հիմա հասա 2117 բաժանորդ, ինքը 300, բայց ոնց, ժողովուրդ, այդ ոնց եմ ես կարողացել հասնեմ այդքան, իսկ ինքը չէ։ Ժողովուրդ, արդեն կարելի է կամացում մեր վիդեոն անջատել։ Ժողովուրդ, ինչ ասում ես, վիդեոն կարող է այդքան լավ չլինի, որովհետև այդքան հավեսով ես էլ կարող եմ ասում, որ այդքան հավեսով չանցավ։ Օխ, ով դա։ Ինչ ասեք, ժողովուրդ, լավ եկեք 12 րոպե, որ անջատեք։ Ժողովուրդ, անցած վիդեոյում էլ Շան հետ վիդեո ու նույնիսկ մոռացել էի ասեի հաջողություն։ Ժողովուրդ, նշեմ, որ այդ հաջողություն կա, պետք է ասեի, բայց չգիտեմ ոնց վիդեոն անջատվել է։ Երևի ձեռքս, այսինքն մատս եւ միամիտ կպել էր եւ անջատվել վիդեոն, ու ես մի խոսքով այդ վիդեոն հենց ավարտվեց ու եւս 5 րոպե այդպես խոսացել եմ ու չեմ հասկացել։ Հետո վերջում ասեի, էй դե ինչ, հաջողություն, բաժանորդեք մեկ ալիքին, սեղմեք զանգակը, լայքեք այս վիդեոն, կոմենտներում մի գրենք, կոմենտներում էլ գրեք, ոնց էր այս վիդեո բան։ Մյուսով 5 րոպե տես գնաց ուղիղ։ Մյուսով 5 րոպե տես վիդեոն գնաց ու ես այսինքն անջատվել էր վիդեոն ու վերջում մեր շունիկը ու Սիմբան բան ու ներասում, այդ ամեն ինչը ձայնագրվեց ու ժողովուրդ, վերջում ես որ լավ վիդեոն գցելուց մի հատ արի հաջողություն գոնե ասեմ, այդպես 16 վայրկյանանոց բան նկարեցի, մյուսով 16 վայրկյանանոց նկարեցի, վերջում շունիկը բան ասեց, վերջում հաջողություն, էն էլ չստացվեց, մյուսով այդ երկու վիդեոն կպցնել իրար։ Ախ, ծուռեր։ Լավ, ժողովուրդ, ասի 12 րոպե նկարեմ, լավ, 12, լավ, ինչ ասեմ, բաժանորդը գրվեք, սեղմեք զանգակը, դրեք լայքեր կոմենտներում, ում գրեք, հետաքրքիր բան, վիդեո ես կամ էլ ինչ վիդեո եք ուզում որ գա, փորձելու եմ սա անեմ, դե ինչ ասեմ, ցտեսություն, կհանդիպեք, կհանդիպեք մի օր։ Հաջողություն, բաժանորդագրվեք, դրեք լայք, սեղմեք զանգակը, կոմենտներում գրեք հաջողություն ժողս, մեռնեմ ձեր կյանքին։